անիվը իր հիմնադրման օրվանից սկսած ստացել է մոտավորապես 4.1 միլիարդ դրամի պետական ֆինանսավորում եւ 4 միլիարդ մի փոքր ավել գումար պետական ֆինանսավորում ստանալուց հետո այս մասը խնդրում եմ ուշադիր ֆիքսենք, էլի 5.5 միլիարդ գումարի չափով հարկերա վճարել պետությանը։ Կարծում եմ 4 միլիարդ դրամ պետական ֆինանսավորում ստանալը եւ 5.5 միլիարդ դրամի չափ հարկ վճարելը դա ոչ թե խոսում է ձախողման մասին, այլ անարդյունավետության մասին, այլ լրիվ այլ բանի մասին է խոսում, էլի։ Դրանից բացի անիվը ձեռք է բերել որոշակի հաջողություններ, իսկ հաջողություններից մեկը օրինակի համար շուրջ 210 միլիոն դոլարի ներդրումն է եղել, դրանք եղել են օտարերկրյա ներդրումներ եւ մոտավորապես 7 միլիարդի չափի տեղական ներդրումներ են իրականացվել, 900 միլիոն դրամի չափ էլ եղել են մասնավոր համաներդրումներով, էլի։ Ստեղծվել է մոտ 800 աշխատատեղ եւ ինչ որ մի փուլից, երբ որ օրինակի համար եղել են ղեկավար կազմի փոփոխություններ, կարծում եմ որ մի փոքր ուսումնասիրեք, արդեն պարզ կլինի ինչ փոփոխություններից հետո անիվը լրիվ հակառակ ուղղությամբ գնացել եւ գուցե շատ ինչ որ հետաքրքիր այդտեղ բաներ գտնենք, էլի։ Ուզում եմ նաեւ մի բան ասել անիվի հետ կապված եւ ձեր հարցին անպայմանորեն հիմա կանրադառնամ, որ անիվի խորհրդում, տնօրենների խորհրդում օրինակի համար եղել է Ֆրանսիայի նախկին վարչապետը։ Եվ ես կարծում եմ, որ դա ոչ թե ինչ որ գլուխ գովալու բան է, այլ որոշակի ցուցիչ է, որ Ֆրանսիայի նախկին վարչապետը Հայաստանում անիվում տնօրենների խորհրդի անդամ է եղել եւ մի շարք էլի հեղինակավոր մարդիկ են եղել, ում դուրս գալուց հետո որոշակի խնդիրներ են արդեն առաջացել անիվի խորհուրդը, այսպես ասած, տնօրենների խորհուրդը փոխելուց հետո։ Եվ կարծում եմ, որ այս հարցերի պատասխանը պետք է նաև դուք օգնեք, որպեսզի մարդիկ հասկանան, թե ինչպես եղավ, որ ինչպես նշեցի, նման արդյունքներ ցույց տված հիմնադրամը, ինչ որ փոփոխություններից հետո, ինչ որ այլ նախարարության ենթակայության տակ անցնելուց հետո, մեկ էլ սկսում է որոշակի խնդիրներ առաջանալ, ինչ որ ծրագրեր չիրականացվել, ինչ որ բաներ կիսատ մնալ